Այսօր իրականացվել է փորձնական թվային ազդանշանի հերարցակում, որին ներկա է գտնվել նաև ՀՀ տրանսպորտի և կապի նախարար Գագիկ Բեգլարյանը։ Թվային հերարցակման անցնելու գործընթացի վերաբերյալ քննարկման ընթացքում նախարարը նշեց, որ դա անհրաժեշտություն է, որը հնարավորություն կտա բարձրացնել հեռուստաեթերի որակը և մրցունակությունը։ Ծրագրի ամբողջական արժեքը կազմում է 6,922,000,000 դրամ։ Անդրադառնալով սոցիալապես անապահով այն խավին, որը չի կարողանալու օգտվել տվյալ հնարավորությունից, Բեգլարյանը նշեց. Հոգալու ենք բոլոր այն խավին, ովքեր սոցիալապես անապահով են, բայց շատ են ուզում նայել հեռուստացույց։ Կլինեն նաև հրաժարվողներ, դրա համար թիվը կոնկրետ ես չեմ կարող այս պահին շեշտել, բայց կարող եմ ասել, կապահովենք բոլոր դրանց, ովքեր կունենան այդ ցանկությունը։